ՀՀԿ կենտրոնական գրասենյակում օգոստոսի 10-ին կազմակերպվեց միջոցառում Հայաստանի Հանրապետության մանկատների տասնավարժ սաների մասնակցությամբ։ Հայաստանի Հանրապետության նախագահի աշխատակազմի ղեկավար, ՀՀԿ գործադիր մարմնի անդամ Կարեն Կարապետյանն արդեն երկրորդ տարին է, որ մանկատների երեխաներին դպրոցն ավարտելու կապակցությամբ շնորհավորելով նրանց է տրամադրում իր տարեկան աշխատավարձը՝ յուրաքանչյուրին 350 հազարական դրամ։ Այս տարի այդ երեխաների թիվը 22-ն է։ Նմանատիպ ծրագրերը հնարավորություն են տալիս ուշադրության կենտրոնում պահել սոցիալապես խոցելի խմբում գտնվող քաղաքացիներին, մանկատան սաներին, ովքեր կյանքի նոր փուլ են մտնում՝ իրենց առջև դնելով բազմաթիվ նպատակներ։ Ես շատ շնորհակալ եմ Կարեն Կարապետյանից այս հնարավորությունը ընձեռելու համար։ Իմ մասնագիտությունը վարսավիրություն է։ Կուզեի այդ նպատակիս հասնեի, քանի որ երազում եմ դառնամ։ Ինձ թվում է, որ այս գումարը կպահեմ հետագա ինձ պետք իրերի համար, օրինակ, որ եթե տուն ստանամ, դրա համար էլի շատ մանր բաների վրա չեմ ծախսի։ Ուզում եմ նախ եւ առաջ ավարտել թատերական ինստիտուտը։ Ես սկզբում չէի պատկերացնի էլի, որ ես էլ կստանամ այդ գումարը, որովհետև նշեմ, որ անցած տարի քույրս նույնպես արժանացել է այս պատվին, որ ստացել։ Ինչպես նշեցին ՀՀԿ պատգամավորներ Հովհաննես Սահակյանը և Հերմինե Նաղդալյանը, Կարեն Կարապետյանի աջակցությամբ բազմաթիվ են սոցիալական ոլորտում նմանատիպ ծրագրերը, որոնք այս տարիների ընթացքում արդեն ավանդույթ են դարձել։ Հավաքվելով այստեղ մենք փորձել ենք շնորհավորել նրանց և մաղթել կյանքում, որպեսզի լինեն հաջողակ, առողջ և մուտք գործելով կյանքի նոր փուլ, նոր շեմ, նոր էջ, կարողանան մեր հասարակության մեջ գտնեն իրենց տեղը։ Այս օրինակը, որը փորձում է արդեն 2 տարի ցույց տալ պարոն Կարեն Կարապետյանը, մենք կոչ ենք անում և փորձում ենք ասել, որ թող ուսանելի լինի այն բոլոր պետական բարձր պաշտոնյաների համար և բիզնես ոլորտի այն ներկայացուցիչների համար, ովքեր ունեն այդ հնարավորությունները և սոցիալապես խոցելի այս և նմանատիպ խավերի կողքից անցնեն ավելի հոգատար, ուշադիր և ավելի ուշադրություն դարձնեն։ Կարեն Կարապետյանի պես բարեգործ և մեծահոգի մի անձնավորություն ձեզ հետ միասին, կարծում եմ, ոչ միայն այսօր, այլև շատ ու շատ օրեր ու տարիներ կլինի ձեր աջակիցը և ձեր բարեկամը։ Այսինքն վստահ եմ, որ բոլորդ էլ, այո, իսկապես կյանքում գտնելու եք ձեր տեղը, լինելու եք շիտակ քաղաքացի, լինելու եք մեր երկրի համար անհրաժեշտ պիտանի անձնավորություն և մենք ձեզանով հպարտանալու բազմաթիվ օրինակներ և բազմաթիվ պահեր ունենալու ենք։